Այլ անասունը գնում է Վրաստան, Բաթում, Իբրահիմ Քալինի հետ հանդիպում է Էրդողանի գլխավոր խորհրդականի եւ հանդիպումը կազմակերպում է մեր ինչ որ երկրում դեսպանի եւ ադրբեջանական դեսպանի Ռուսաստանի հիմնական հրյանների ադրբեջանցի Ադրբեջանի ծնված հրյանների միջնորդության։ Անունները հետո մեկ-մեկ կհնչեն։ Ովքեր են միջնորդել, ովքեր են ուղեկցել, ովքեր են այնտեղ կազմակերպել Իբրահիմ Քալինի հետ հանդիպումը։ Մոսկվայա բնակ մեծահարուստ Ադրբեջանի հրյանների միջոցով։